Որովհետև գրված է ճաշակեցեք, ոչ թե իմացեք միայն լսել։ Ճաշակեցեք ու տեսեք, որ Տերը բարի է, Տերը քաղցր է։ Դա կախված ինձանից եւ ձեզանից։ Փափագենք։ Այս պաշտամունքում թող այստեղից մեկ այսպես չգնա։ Ես գիտեմ, որ բոլորս էլ Աստծո կարիք ունենք, նրա ներկայությանը կարիք ունենք։ Լսենք նրա քաղցր ձայնը, որը շատ ջրերու ձայնի պես է։ Նրա խոսքը կարող է շարժել ամբողջ ներքնաշխարհը։ Նրա խոսքը ունի զորություն։ Եթե մենք կարողանանք սրտանց եւ հավատքով ընդունել, թող օրհնյալին Տիրոջ փառավոր անունը, իր ներկայությունը փառավոր լինի։ Համաձայն եք, իր ներկայությունը թող փառավոր լինի այս պաշտամունքում։ Ես ուզում եմ հետևյալի մասին անդրադառնանք, տեսնեք ստեղ ինչ ասում Ելից գրքում, որ գրված է ինձ համար եւ ձեզ համար։ Ես կարդում եմ ինձ համար եւ ձեզ համար։ Ելից 15-րդ գլուխ 26 խոսքից 15-26-ը։ Եթե Տիրոջը քո Աստծո ձայնին ուշադրությամբ մտի գնես եւ ինչ որ անոր արչեւ շիտակ է ընես եւ անոր պատվիրանքներուն ականջ դնես եւ անոր բոլոր կանոնները պահես, այն ախտերեն մեկը, ուշադիր եղեք, այն ախտերեն մեկը քո վրա պիտի չբերեմ, զորոնք Եգիպտացուց վրա բերի, քանզի ես եմ Տերը, որ քեզ կբժշկեմ։ Ես եմ Տերը, որ քեզ կբժշկեմ։ Ախտեր մենք գիտենք, որ դրանք հիվանդության տարբեր տեսակներ են։ Շատ հիվանդության տեսակներ են ախտերը, որը եգիպտացիների վրա դա կար։ Մենք կարդացինք ինչքան պարզ մաքուր է գրված։ Եթե իմ օրենքների, կանոնների, պատվիրանքների մեջ մնաք, ես ձեզ վրա չեմ բերի։ Որովհետև հիմա տեսնենք, ինչ ասում այստեղ Երկրորդ օրինաց 32:39, Երկրորդ օրինաց 32 գլուխ 39 խոսքից։ Հիմա նայեցեք, որ միայն ես եմ, որ ինձ ուրիշ Աստված չկա, ես կմերցնեմ ու ես կապրեսնեմ, ես կզարնեմ ու ես կբժշկեմ, եւ իմ ձեռքեզ ազատողը չկա։ Շատ անգամ դեպք է լինում են, ասում են, եթե ես բան անեն, ես մարդը չեր մեռնի, այս հավատացյալը չեր մեռնի։ Այնպես է ներկայացնում, ոնց որ ասենք Աստված տեղյակ չի։ Պողոս առաքյալն ասում է, որ մենք նրանով կանք, քայլում ենք, շնչում ենք եւ ապրում ենք։ Օրերը, ժամանակները ում ձեռքն է։ Մարդու ձեռքն է, բժշկի ձեռքն է։ Անավատ ժամանակ, անապաշխար ժամանակ շատերի կյանքում եղել է, որ բժիշկին ասել են, բժիշկ, մի բան արեմ կյանքը փրկի, բժիշկ, մի բան արա իմ կյանքը փրկի։ Բժիշկը կյանքը փրկող չէ։ Սեդա քույրիկին ճանաչում եք մեր ճամբարի ով էր քույրիկը, Սեդա քույրիկ, գիտեք, ովքեր եղել են ճամբար գիտեն։ Նրա երեխան երկրաշարժից հետո նավթավարը վարելուց ինչ որ պայթում էր առաջացե, ամբողջ այդ 14 տարեկան տղա երեխան բռնկվել էր։ Հարևանները չէին կարողացել մոտենալ, որպեսզի կարողանա հանգցնել։ Հիվանդանոց տեղափոխվելու ժամանակ, մի անգամ հիշում եմ Գերմանիայից մեր Սաշա եղբայրն էլ ժամանակային գնացինք հիվանդանոց, բժիշկն իմ եղբորը Մուշեղին ասեց գիտեք, 99% հույս չեմ տալիս, որ ինքը պետք է ապրի, վառված է։ Իմ եղբայրը Սուրբ Հոգով լեցված ասեց, բժիշկ ջան, այն մի տոկոսներ վերցրա, որ Աստված իր հրաշքը կատարի։ Այն մի տոկոսներ վերցրա։ Եվ այդ երեխան բժշկվեց, ոչ մի հետք չմնաց, ամուսնացավ, ընտանիք կազմեց։ Եղբայրներ, քույրեր, մարդու կյանքը Աստծո ձեռքերի մեջ է։ Բայց հիվանդություններ կան։ Հիմա ես մի քանի բան ասեմ, ուղղակի ուշադիր լինենք։ Հիվանդությունների տեսակները, ինչից է մարդը տուժում։ Առաջինը տուժում է խելքից։ Ես գիտեմ համաձայնվեք։ Խելքից է տուժում։ Թեթև ես հագնվում, գլուխդ բաց վերջոճով, լողացած դուրս ես գալիս, մրսում ես խելքից պատճառով տուժում ես։ Երկրորդը մեղքի պատճառով տուժում է։ Հիմա անդրադառնանք Տիրոջ խոսքին կասեմ։ Երկրորդը մեղքի պատճառով,
երրորդը, որը Տերը թույլ է տալիս խայտոց, եղբայրներ քույրեր, չորրորդը Տերը փորձում է։ Չէ, Տերը իր փառքյամար է անում։ Փորձում է իր փառքյամար, որտեղ հիշում եք այն քույրին ասեց, նա մեղքի պատճառով չի, Աստծո փառքի համար է։ Մյուսը, դուք գիտեք հիվանդությունը, որը մահվան հիվանդություն է, ոչ թե էլի մեղքի պատճառով, որոնք սովորաբար Տերը սուրբերին վերցնում էլի ինչ որ հիվանդության պատճառով։ Հիմա նայենք տեսնենք ստեղ Սաղմոսում ինչ ասում։ Կարդում եմ 38 Սաղմոս առաջի խոսքից։ 38 Սաղմոսի առաջի խոսքից։ Երեսունութ առաջին, ով Տեր, քո սրտմտությունովը զիս մի հանդիմաներ, ու բարկությունովը զիս մի խրատեր, վասզի քո նետերը իմ ներսիդիս մխվեցան, և քո ձեռքդ իմ վրաս կիջնե, ու մարմնիս մեջ առողջություն չկա, տեսնենք ինչ պատճառով է, քո բարկությանդ համար, և ոսկորներուս մեջ հանգստություն չկա, իմ մեղքիս համար, հարևանի մեղքի համար չի գրված, կողքի քրոջ եղբոր համար չի, իմ մեղքիս համար, վասնզի անիրավություններս գլխես վեր բարձացան, ծանր բեռի պես ու վրաս ծանրացավ, վերքերես հոտեցան ու փտեցան, իմ հիմարությանս պատճառով նվաստացա ու խիստ ցածրացա, ամեն օր տրտում կպտետեմ, վերջը, այսինքն մեղքի պատճառով, ինչպես Հոբի գրքում գրված է, եղբայրներ քույրեր, Հոբի գրքում օրինակ սովորաբար նայում ենք 5-րդ գլուխ 17 խոսքից, 5-ի 17-ից գրված է, Տերը վիրավորում է, ինքը փաթաթում է, ինքը զարնում է եւ իր ձեռքերը ինչ են անում, իր ձեռքերը բժշկում են։ Եղբայրներ քույրեր, եթե Տերը ինքն է թույլ տալիս, հայտնության մեջ որ կարդում ենք սովորաբար հայտնության մեջ որ գրված է Եզաբելի համար, քանի որ ինքը մոլորացրեց դեպի մոլորությանը անարագությանը, Տերն ասեց, եթե այդպես շարունակես, քեզ անկողինը պետք է գցեմ, եւ քեզ հետեւած շնության մեջ եղողները մեծ նեղության մեջ, եթե չապաշխարես, քո զավակները պետք է մեռցնեմ։ Եթե մենք նայում ենք Օվսյան մարգարեացել է, Օվսիա 6:1-ը ուշադիր եղեք, 6:1-ը, եկեք Տիրոջը դառնանք, քանզի անիկա պատառեց ու անիկա մեզ պիտի բժշկե, անիկա զարկավ ու անիկա մեզ պիտի այսինքն օգնի, պատի այդ վիճակից, հանի այդ վիճակից։ Եղբայրներ քույրեր, եթե սովորաբար մենք նայում ենք, կան բաներ, որ սովորաբար եթե տեսնենք Տիրոջ խոսքի համաձայն, մարդը, որը Տերը ինքն է թույլ տվել, եթե ինչքան էլ ուզում ես բժիշկների գնա, ինչքան ուզում ես պրոֆեսորների դիմի, եթե Տերը ինքն է վիրավոր, ինքը պետք է փաթաթի։ Եթե ինքն է զարնել, ինքը իր ձեռքերը պետք է բժշկեն։ Նման դեպք եղել է մեր Գևորգ եղբոր ժամանակ, որ սովորաբար մի քույրիկ, ասենք ամուսնացած էր, մեղքերը թույլ տվել, թափել էր վրա այնպեսի բորոտության նման բան, բժիշկներ ասում են, «Էդի նոր բան է, մենք այդպեսի բան չենք տեսել»։ Ինչքան փորձեց բժիշկների օգնությամբ բժշկվել, ոչ մոկուտ չեղավ։ Միայն խոստովանությամբ, զղջումով իր մեղքը ճանաչեց եւ Տերը իրայից վերցրեց։ Եղբայրներ քույրեր, այդպես առօրյա կյանքում։ Ճիշտ է, մենք պետք է զգույշ լինենք, երբ որ սովորաբար մեկը հիվանդ է, եթե չունես հայտնություն, կամ քո համար, կամ ուրիշին, երբեք ուրիշ բանի մեջ մի մեղադրի։ Մի ասա, որ դա մեղքի պատճառով է։ Եթե դա պետք է լինի Տիրոջից, մեղքի պատճառով է, թե ինչի պատճառով է։ Նման դեպք եղել, երբ որ մի եղբայր, որը կոտրվել է, հիվանդանոց պարկած ժամանակ, դե գնում են այցելության։ Մի եղբայր գնալով անմիջապես, այն որ ասում են, միանգամից սկսում է հանդիմանել։ Մեղքդ խոստովանվի։ Ինչի քո հետ պետք է այդ բանը կատարվի։ Մեղք ես գործել, մեղքդ խոստովանվի։ Ասում է, դե եղբայր ջան, ես քննում եմ իմ անձը, չկա այդպիսի մեղք, որ խոստովանվեմ։ Միջև վերջել այդ համոզմամբ դուրս է գալիս, որ դուրս է գալիս իջնելուց աստիճաններով ինքնուրույն իր ոտն է կոտրվում, հիվանդանոցի։ Եթե անում են եղբոր տեղ կողքը տեղ ալին պարկեսնելու։ Երբ որ տանում են ասում այդ եղբայր ջան, այդ ինչ եղավ քեզ հետ, այդ նոր լավ էր։ Այ եղբայր ջան ասում փորձություն էր ինձ հետ կատարվեց, չհասկացա։ Այդ ինձ հետ մեղքը քեզ հետ փորձություն կատարվեց, այսինքն այդտեղ էլ չուզում իր սխալ ընդունել։ Իմ աղաչանքն է պետք է եւ զգույշ լինենք իրար նկատմամբ, որպեսզի վերջերջով ամեն բան նորից եմ ասում իմաստությամբ անենք։ Որտեւ ստեղ Երեմիան տես ինչ ասում, Երեմիայի 30-ի 12-ից գրված է։
30-ի 12-ից գրված է. Քո հարվածդ անբժշկելի է եւ ասենք անդարմանիլ է ցավդ։ Քո հարվածդ անբժշկելի է։ Այսինքն մարդկային կողմից հնարավոր չի դա։ Չի կարող մարդը քեզ օգնել, չի կարող։ Հիմա տեսեք Ելիցի գրքում որ կարդում ենք նախորդ Աստված պատվերից Իսրայել ժողովրդին այդ խոսքերը ինձ է հասել ձեզ է ասում։ Ելից 23-ի 25-ում գրված է։ Աստծո խոսքը հաստատում է ճշմարտությունը։ Ելից 23-25-ը եւ ձեր Տեր Աստվածը պաշտեցեք ու ինքը ձեր հացը, ձեր ջուրը պիտի օրհնե։ Շարունակությունը ձեր մեջ հիվանդությունները պիտի վերցնե։ Ոչ թե միան հացը ջուրը պիտի օրհնի, գործը պիտի օրհնի, միջ անգամ հիվանդությունները պիտի վերցնի։ Հիվանդությունները։ Եթե դուք նայում եք սովորաբար հիշում եք բանը Մովսեսի ժամանակ անապատի մեջ ինչքան օծեր մարդկանց խայտեցին, հազարավոր մարդիկ թույնավոր օծեր խայտեցին։ Օծ են ժամանակ որ խայտում էր, ժամանակ էլ հակաթույն չկար որ սրսկեին։ Մարդիկ պիտի մեռնեին։ Այդ վիճակի մեջ խայտած վիճակի մեջ պիտի մեռնեին։ Բայց ինչ արեց Աստված միջոց հնարեց։ Նպատակը զղջացին իրանց արազների մալ։ Եթե չզղջային, չդիմեին Մովսեսին որ աղոտ կանի, նրանք մեռնեին բոլորը։ Բայց որ դիմեցին, պղնձեոցը պատրաստեց, ամեն մի նայողը բժշկվեց։ Այսօր հերթը մերն է Քրիստոսի, եթե վերքերին նայենք, անձնակնությամբ, բժշկությունը կգա։ Անպայման կգա, եղբայրներ քույրեր, անպայման կգա։ Տեսնենք ստեղ ինչ ասում Երեմիան։ Երեմիայի 46-ի 11-ում գրված է, 46-11-ը։ Ասում է գաղատ ելիր, ուշադիր եղեք։ 46-11-ը։ Գաղատ ելիր ու բալասան առ, ով Եգիպտոսի կույս աղջիկ։ Դեղերը պարապ տեղ շատացնես։ Դեղերը ասում է իզուր տեղ է շատացնում։ Քեզի բժշկություն չկա։ Եղբայրներ քույրեր, ես խնդրում եմ ձեզի, ուշադիր եղեք։ Կա բաներ, որը մեղքի պատճառով է, կա բաները անազանդության պատճառով է, կա բաներ, որ չարության պատճառով է։ Ինչքան ուզում ես գնա ամենալավ բժշկի գտի, մեկը ինչքան ուզում ես դեղեր օգտագործի, ընդամենը դու վնաս ես կրելու։ Դու վնաս ես կրելու գումարային հարցերում, բայց օգուտ չի, ինչպես շատեր ասում են, այն մարդ ասում է, դեղեր օգտագործեցի, այն որ ասում են, մի մեշոկ դեղեր, մի տոպրակ դեղեր, ոչ մի բան չօգնեց, չի օգնի։ Միայն բժշկությունը կգա, այն ժամանակ դուք անձնականություն անես, խոնարհվես Աստծո առջև, խոստովանվես, միանգամից Աստծոց ողորմություն կլինի։ Ինչի է գրված ասում է, ոմանք հաղորդության պատճառով գետե նորատասներն մի քիչ կարող չեն հասկանում, գրված է անարժանաբար հաղորդության մոտենալով լինում են ցավագյալներ, ոմանք էլ ննջում են։ Ցավագյալ, այսինքն մի հիվանդություն չի։ Ռայոնում գնացինք, եղբայրներից մեկ, հովիվներից մեկն ասեց մամիկո եղբայր, մի տարեց քույրիկ կա, տարեց քույրիկ։ Ասեց հաղորդությունը վերցնելուց միանգամից համր է դարել։ Չի կարում խոսել։ Այսինքն նկատեց ինչ որ պատիժ է։ Ասեց գնանք մա տեսնենք այդ կրոջը։ Գնացինք երկու հատ հարց ուներ, տուն անապաշխար։ Քույրի ջան, ո՞նց ես, հարցների հետ ո՞նց ես։ Դե չի կարում խոսել, ասում է հասկացում եմ, լավ եմ։ Ասում չեմ հավատում, հələ կային հարցերին առանձնացնեմ։ Հարցերին առանձնացեցի, հարցները վառված էին, ինչպես այսօր շատ ընտանիքներում կա, վառված էին։ Վերջով, սրտերը ոնց ասած։ Ասեցի այ քուր ջան, բաս մեզ լավ եմ։ Երբ որ իրան միտքը բացվավ, ուշադիր եղեք, միտքը բացվավ, զղջաց իր արազների մար, ներողություն խնդրեց, մենք եկանք մեր հետևից լեզուն բացվել էր, Աստվածը որ շատ չբացվել անգարց։ Հա։ Լեզուն բացվել էր։ Երբ որ ինքը իր մեղքը ճանաչեց, իր ընդունեց իր սխալը, բժշկությունը գալիս է։ Եղբայրներ քույրեր, նորից եմ կրկնում, Տերը վիրավորում է, ինքը փաթաթում է, եւ ինքը զարնում իր ձեռքերը պետք է բժշկեն, ուրիշի ձեռքը չի օգնի։ Ուրիշի ձեռքը չի օգնի։ Դրա համար սովորաբար միշտ էլ որ գնում ենք ասենք որ աղոտ կանել հիվանդի համար, մի հատ բերում ենք խոստովանության, ինչ ունես, հաշտես բոլորի հետ, խաղաղ ես, չունես մեղ, խոստովանվի եւ նման բաներ։ Եվ Աստված իր գործը կատարում է։ Տիրոջ փառք երևում է։ Եղբայրներ քույրեր, որովհետեւ Տերն այդպես է պատվիրել։ Եթե հավատանք Տիրոջ խոսքին, ինչ կլինի, Տիրոջ զորությունը պետք է գործի։ Տիրոջ զորությունը պետք է գործի։ Դե պարզա որ Պողոս Արաքյանին խայտոց տրված էր, նրա համար է տրված, որպեսզի վերջը չբարտանա, դա ուրիշ բան է։ Հիմա չմտածենք որ գիտես ինչ, ինձ էլ է խայտոց տրված, մեկն ասի, ինձ էլ խայտոց տրված է Տիրոջ կողմից է, այդպես չմտածենք։ Հիվանդությունները տարբեր պատճառներով են։ Կան դեպքեր, որ Աստված իր փառքի համար է անում։ Իր փառքի համար կատարում է հրաշք, այդտեղ մեղք չկա, իր փառքի համար է անում։ Ինչպես Ղազարոս, ինչպես են կույրը, եղբայրներ քույրեր։
Աստվածը որ իր փարթի համար թողին, բայց ոչ թե մեղքի պատճառով լինի, որ մենք դուժենք, տարապենք, ցավագյալ դառնանք։ Եղբայրներ քուրի, մենք Սաղմոսում կարդացինք, ասում է, երբ որ իմ մեղքերը չէին խոստովանվում, ոսկորներս ինչ է լինում, մաշվում են։ Այնքան կմաշվի, մինչև վերջում խոստովանվես, անկեղծանաս։ Քրիստոսով եղբայրներ քուրի, դրա համար պետք է առաջերտին, իշ մեկ, երբ որ սովորաբար որ թակավորներ, երբ որ եկա Մարգարին ասեց, չէ, ես եկա թակավորը, եկավ ասեց դու հրաժեշտ տուր, պիտի մեռնես, հրաժեշտ տուր։ Դու պիտի մեռնես, կոտան հրաժեշտ տու, վերջացավ, արդեն կյանքը վերջանում է։ Եվ այդ պահին ինքը Մարգարեն դուրս եկավ գնաց։ Եվ ինչ կատարվեց։ Ինքը շուռ եկավ դեպի պատի կողմը, մի հատ անկեղծ աղոթք արեց, թակավոր լինելով, երեխայի նման սիրտը բացեց ասեց Տեր, եւ հիշի բարություն եմ արել, հիշի լավ բանել եմ արել։ Անկեղծացավ Աստծո առջև։ Այդ անկեղծ աղոթքը Տերը լսեց, 15 տարի կյանք ավելացրեց։ Մարգարեն ասեց, տես, իր աղոթքես լսեց, իր արցունքները տեսա։ Գիտեք ինչքան դեպքեր եղել են։ Երբ որ հավատացյալ անկեղծանում է Տիրոջ առջև, մի հատ քույրիկ ոտքերից կաղ եղել, գիտեք ինչ արել, որ չի կարողացել պաշտամունքի գնալ։ Եթե Տերը գիտի, որ եթե բժշկի այդ ոտքերը պետք է գնա կռիվ գցելու չի բժշկի, համաձայն եք։ Եթե պետք է բժշկի այդ ոտքերը պետք է վազեն պաշտամունքի, Տերը պետք է բժշկի։ Այդ քույրիկն ասում է, Տեր Հիսուս ջան, ինչ կնենի։ Միայն նպատակը նա է, որ իր ոտքերը բժշկես։ Ասում է, Տեր ջան, ես չեմ ուզում, որ իր ոտքերը բժշկես, ջրի վրա քայլեմ։ Գոնե նենց արա, որ գետնի վրա գոնե քայլեմ, գոնե պաշտամունքի գնամ էլի, գետնի վրա քայլեմ, ոչ թե ջրի վրա, հասկացաք։ Ասում է, ոտքերը բժշկի, ոչ թե Պետրոսի ման ջրի վրա քայլեմ, այլ գոնե գետնի վրա կարողանամ քայլել։ Անկեղծ սիրտը բացում է Տիրոջ առջև։ Ինչ լավ կլինի, որ մենք կարողանանք այո, անձնակնությամբ Տիրոջ առջև գալ։ Չվազենք շուտ բժիշկների դեղերի։ Դրանք կան, դա միշտ կա, բայց Աստված ծրագիր ունի, Աստված գործ ունի։ Աստված թույլ է տվել նպատակը որ խոնարհվես, թույլ է տվել որ դու ազատագրվես։ Եղբայրներ քուրի, մեկ օրինակ սովորաբար մենք էլ ենք այդպես խոսում, ասում ենք այդ մարմնի համար հոգս չան, ինչ էլ ուզում ես ասա, մենք կարող ասենք այդ մի քանի կիլո միս համար այդքան հոգս ենք անում։ Ոնց խոսանք մեկը այդ մարմնի համար հոգս ենք արել պետք է անենք։ Միայն կարողանան նրանք ասել, որոնք երկու զիտենիներն էին, այրանք ունեն ասելու։ Մենք ինչ էլ ասենք սխալ թույլ կտանք։ Երկու զիտենիները, որոնք գիտեք ինչ են, հիշում եք հայտության մեջ գրված է։ Նայեք տեսեք նրանց կյանքը, մեր նման չէր։ 1260 օր նրանք քուրձակած մարգարություն են անում։ Այն ժամանակ, երբ որ մենք քուրձակած, իրոք որ Տիրոջը ծառայենք, այն ժամանակ ուրիշներին կասենք մարմինը համար այդքան խնակ մի տարեք։ Ոնց անենք պետք է նայում դեպ չէ, հակնում ենք, գուտերում ենք։ Ես մի բան նկատել եմ, օրինակ դուք նկատել եք սուրբ գրքից։ Հավատացյալ 40 տարվա հավատացյալ կամ ինչքան տարի արես։ Այդքան ժամանակ քո մտքով անցել է, երբևիցե միտեղ գրված է, որ մանկությունից ինչ որ դու մարմնի համար արել ես, չես կարող հաշվարկել, թե ինչքան փող ես ծախսել, ուտելիք համար, խմելիք համար, շորի համար, ամեն ինչ համար, ճանապարհի համար։ Միտեղ գրված է, որ Տերը դրա համար պիտի վարձատրի քեզ։ Կա այդպեսի մի հատ համար։ Այդպեսի համար չկա։ Որ քո մարմինի համար այդքան խնամ տալուց հետո այդքան գումար ծախսելու Տերը քեզ պիտի վարձատրի, այդպես համար չկա։ Երբ որ դու ուրիշի համար ես անում, քեզ զրկում ես, ուրիշին ես անում, մի բաժակ ջուր ես տալիս, կերակրում ես, տուն ես ընդունում, օտարականի կամ մյուսին, հիվանդի ես գնում, այն ժամանակ գրված է վարձք պիտի ստանաս։ Եկեք իմ հորս օրտնվածներ։ Եկեք իմ հորս օրտնվածներ, որ ձեզ համար պատրաստել եմ աջ կողմը, որ դուք այդ բաներ արեցիք, մերգեի, սովածեի, բանտի մեջ է մյուսը, այդ դրա համար վարձ կա, բայց քո մարմինի համար վարձ չկա։ Եղբայրներ քույրեր, թող Աստված օգնի նորից եմ ասում, որպեսզի ես խոսքն կարտամ, պետք է պատրաստենք աղոթքի։ Երբ որ Պետրոս առաքյալը Կորնելիոսի տուն իր գնացի, հայտություն ստացավ գնաց, թե չէր գնա ինքը։ 3 անգամ հայտություն եղավ։ Դու գնա, պիղծի համար ես մաքրել եմ։ Եվ ինչ կատարվեց, եւ ինքը այս խոսքեն ասեց։ Գործ Կարակելոս 10:38, Գործ Կարակելոս 10-րդ գլուխ 38 խոսքը։ Հիսուսը որ Նազարեթ էր, զոր Աստված օծեց Սուրբ Հոգով եւ զորությունով, որ պտտեցավ բարի կնելով ու սատանայի բոլոր տանջանքները բժշկելով, քանզի Աստված քեզ հետ է, իր հետ էր։ Կան հիվանդություններ, որը իրոք ոչ չարի կողմից են, բայց զգուշ պետք է որպես արտուն լինելու համար, որ մեկը ձեզ չմոլորացնի, տարբեր են դրանք։ Դու պետք է ունենաս հայտնություն։ Կա որը սովորաբար մարմնի հիվանդություն է, կա որը սատանայի կողմից է։
Որտեղ նման դեպքեր ժամանակին եղել են, ոմանք աղոթքին արել, գիտեք ինչպես աղոթ, գրիպի ոգի դուրս արի։ Ջերմության ոգի դուրս արի, սրա ոգին դուրս արի։ Չհասկացա, Սուրբ Հոգով ջրով մկրտված մեկի մեջ այդքան ոգիներ են արդեն եկել վրեն։ Դրանք մոլորություն են։ Ուրիշ բաներ, որ Տիրոջից հայտնություն է լինում, որը որ սատանայի կողմից է, որը սովորաբար մարմնի հիվանդություն է։ Բայց Տերը բժշկում է։ Եվ դրա համար իմ աղաչանքն է, առաջերտին երբ որ հիվանդություն է լինում, անձնաքնություն արեք, կանչեք եղբոր եղբոր վերջովներին, խոստովանություն արեք, Տիրոջ խոսքի մատյան յուղովոցեն կամ գրվածը ձեռք դնեք, հիվանդերի վրա պետք է նրանք առողջանան։ Յուղովոցելու ժամանակ գրված է հավատքով եղած աղոթքը հիվանդը պետք է փրկե, եթե մեղքեր գործել է, պետք է ներվի։ Ոնց հասկանանք այդ պահին պետք է ներվի։ Դա կատարում է խոստովանությամբ։ Քրիստոսով եղբայրներ, օգտագործեք այն որ ապաշխարությամբ եւ հավատքով է։ Առաջինը դիմեք դրան, որ ձեր գումարը իզուր չվատնեք, որտեղ նորից եմ ասում, Տիրոջ վիրավորած ինքը պետք է փաթաթի, ինքը զառնում է, իրաց ձեռքերը բժշկում են։ Եք կանգնեք աղոթքի։ Սա դերս բացենք Տիրոջ արչիվ։ Աստված օգնի, որ մեր հավատքը առաջանա, շատանա, որ ամեն ժամանակ եթե նման դեպքեր կան, չկան, ինչքան խնդիրներ կան հիմա, ինչքան հիվանդություններ կան, ինչքան ցավեր կան, ինչքան դժվարություններ կան։ Ես հայկական երեկվա բանի կոնֆերանս ժամանակ ասեցի, եկեք մեկ մտածենք, ինչն է պատճառը, որ հատացանների վրա շատ հիվանդություններ կան։ Հələ եկեք մտածենք, ինչն է պատճառը։ Եթե մենք էլ Աստծո զավակներ, բայց հիվանդությունները քիչ չեն, գնալով շատանում են։ Թող Աստված օգնի։ Եվ գրված է, Տերը ինքն ինչ անում, ասում է բան Երեմիայի մարգարության մեջ որ կարդում եք, հիշում եք այդտեղ որ ասում է բանը, ասում է համար անջացավ, ասում է դե գաղատի մեջ բալասան չկա, բժիշկ չկա, ինչի՞ ժողովրդի վերքը չբժշկվեց։ Միտո Տիրոջ ձեռքերը կարճացել են, Տիրոջ ձեռքերը արդյոք կարճացել են։ Տիրոջ ձեռքերը կարճացել, նրա վերքերը թարմ են։ Ամեն հավատացողի համար որպեսզի իրոք որ բալասան գտնեն, շնորհ գտնեն, Տիրոջ փառքը տեսնեն, աղոթ կանենք։